ունենք ակտիվացում սուր շնչական վարակների մասով, թե ամբուլատոր օղակում դիմելիության եւ թե հիվանդանոցային։ Իհարկե մեր հսկողության տակ է եւ ամենօրյա մոնիտորինգ ենք իրականացնում, թե դուրս գրված, թե նոր դեպքերի մասով։ Իհարկե մենք աշխատում ենք մեր կրթության գործընկերների հետ գործարկելու այս մեխանիզմը, որ այն դասարանները, որտեղ բացակայությունների թիվը 20%-ից ավել է, ապա նրանք հնարավորություն ունեն անցնելու հեռավար դասապատրաստման։ Պետք է նշեմ, որ ամենօրյա բացակայությունների թիվը եւս մենք իրար փոխանցում ենք եւ աշխատում ենք դպրոցների հետ։ Այս պահի իրավիճակով չեմ կարող ասել, քանի դասարան է անցել հեռավար կրթական պրոցեսի, բայց նորից եմ կրկնում, դասապրոցեսների հետ կապված որոշումները կայացվում են հիմնվելով իրավիճակի վրա եւ մենք այս պահին չունենք այն համաճարակային իրավիճակը, որ դիմենք ընդհանուր դասապրոցեսի կանգնեցմանը։ Հիմա սա սեզոնային է, ինչու՞մ է։ Այո, Ժորժան, անցյալ տարվա օդի աղտոտվածությունը, ինչպես գիտեք, Հայաստանի Հանրապետությունում եւ մասնավորապես Երևանում արդեն վտանգավորության շեմը հատել է, ու սա եւս է որոշ բժիշկների կարծիքով պայմանավորված կարող է։ Դե, տեսեք, Ժորժան, սրանք տարբեր բաներ են։ Վիրուսային հիվանդությունները կապ չունեն օդի աղտոտվածության հետ։ Վիրուսային հիվանդությունները, ուրեմն, սեզոնային տրամաբանությամբ սկսում են ակտիվանալ նոյեմբերից մինչև հունվարի վերջ ակտիվ շրջանն է, եւ մենք համեմատական ենք տանում նաեւ նախորդ տարվա, ուրեմն, թվերի հետ։ Ըստ էության շատ փոքր շեղում ունենք անցյալ տարվա սեզոնային գրիպի ակտիվացման ցուցանիշներից։ Փոքր ավելացում ունենք, բայց այստեղ էլ պետք է տեսնենք, որ անցյալ տարի ավելի շուտ էր սկսվել ակտիվացման գործընթացը, այսինքն մենք նոյեմբերի սկզբից արդեն բավականին ակտիվացում ունեինք, այս տարի մի փոքր ավելի ուշ են այս վարակները շրջանառվել։ Նշեմ, որ այո, շրջանառվող շտամը H3N2-ը ունի սպეციფიկ, ատիպիկ է եւ ջերմության բարձրացում, կայուն ջերմություն է առաջացնում մանավանդ մինչեւ 18 տարեկանների մոտ, եւ նորից շեշտադրում եմ, որ եթե չունեք ախտանշաններ, ապա խնդրում ենք մանավանդ ռիսկի խմբերին անպայման պատվաստվել, որովհետեւ մեր ցուցանիշները նաեւ ցույց են տալի՝ պատվաստված անձինք կամ չեն վարակում, կամ վարակվելու պարագայում շատ թեթև են տանում ախտանշանները։ Իսկ ովքեր են հիմնականում, հա, տարիքային խոցերի համար երեխաները։ Երեխաները եւ այս շտամի հիվանդացության մասով էլ երեխաները մինչեւ 18 տարեկան ավելի ըստ էության ծանր են տանում հիվանդությունը, բայց պետք է նշեմ, որ քրոնիկ հիվանդություններ ունեցողները, շաքարային դիաբետ, սրտանոթային հիվանդություններ ունեցող եւ 65-ից բարձր քաղաքացիները եւս շատ խորհուրդ է տալիս, որ պատվաստվեն։ Ու թոքաբորբի դեպքեր են նաև ավելացել, էլի այդ շտամով է պայմանավորված, այսինքն սա է ամեն որ ասում են, որ հիվանդանոցներում այդ շտամով է տեսնում։ Թոքաբորբեր հանգեցնում է ոչ միայն այս շտամը, այլ շրջանառվում են նաև այլ վարակներ, եւ այո, մենք դիտարկում ենք նաև հիվանդանոցային օղակում թոքաբորբերի ցուցանիշները, բայց որևէ այսպես ահագնացող կամ մտահոգություն առաջացնող պատկեր այս պահին չունենք։ Չեմ սխալվում, վիրուսը տարածված, դա ինչքանով է իրականացվում։ Դե ես շտամի անունն եմ հնչեցնում, չգիտեմ ինչ անուններ դրան հավելյալ տալիս են, շրջանառվում է H3N2 ատիպիկ գրիպը։ Դա է սինգապուրյան վիրուսը։ Չեմ լսել, որ դրա անունը սինգապուրյան են ասում, մեկ Հոնկոնգ էին ասում, հոնկոնգյան գրիպ։ Հա։ Դե տարբեր բրենդներ են տալիս։